Շնորհակալություն։ Ստացվեց այնպես, որ 8-րդ գումարման հարց ու պատասխանի վերջին հարցը ես եմ տալիս եւ ստացվում է, որ ամփոփիչ հարցն էլ ես պիտի տամ, բայց մինչեւ հարցը տալը ես ասեմ, որ հունիսի 7-ին Հայաստանի Հանրապետության քաղաքացին մեկ անգամ եւս մասնակցեց Հայաստանի անկախության հանրաքվեին եւ քվեարկեց Հայաստանի անկախության օգտին, ինչը պարտավորեցնում է մեզ բոլորիս, ովքեր այստեղ են եւ հետո լինելու են այստեղ եւ կառավարությունում։ Հիմա հարցը, որը այս ամփոփիչ նաեւ միտք ունի մեջը եւ դեպի առաջընթաց։ Կառավարությունը 2022 թվականի հոկտեմբերից սկսած, որ երեք քայլերը, որոշումները, գործերն է համարում հաջողված եւ որ երեք առաջնային կարևոր գործերը պետք է լինեն առաջիկա 2 տարվա ընթացքում։ Իհարկե մեկը գիտեմ դա Կիրանցի հատուկ զարգացման ծրագիրն է, մյուս երկուսի մասին ցանկալի կլիներ, որ լսեն մյուս մեր հանրապետության քաղաքացիները։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Նազարյան, հարցի համար։ Իմիջիայլոց եկեղեցիների մասին խոսալիս ես մտքիցս թռավ, որ խոսեմ Կիրանցի եկեղեցու մասին, որովհետև ես տասնյակ անգամներ իմ մանկությունից սկսած Կիրանց գյուղում եղել եմ, ես չեմ իմացել, որ այդտեղ ընդհանրապես եկեղեցի կա, որովհետև այդտեղ ինչ վիճակ ա եղել, չորս կողմը ծառեր, ինչ որ կույտ, ես որ ասել են այնտեղ եկեղեցի կա, ասեմ եմ ոնց կարող այնտեղ եկեղեցի կա, հարյուրավոր անգամներ ես տեղով անցել եմ, որ ոնց կարող այդտեղ եկեղեցի լինի, որ մենք չիմանանք։ Հա, եւ եթե պարոն Նազարյանի նախաձեռնությունը չլիներ, ես անկեղծ եմ ասում, համոզված եմ իջևանցիների, Կիրանցի ժողովուրդը իհարկե կիմանար, բայց իջևանցիների 78, եթե ոչ ավել տոկոսը գաղափար չուներ, որ այդտեղ ընդհանրապես եկեղեցի կա։ Եվ այո, այն ինչ որ Կիրանցում տեղի ա ունեցել, ես դա շատ ընդհանրապես սահմանազատումը, խաղաղության գործընթացը, ես էլի ուզում եմ հիշենք մենք ինչ ճանապարհով ենք անցել 2024 թվականին։ Շատ եզրի վրայով ենք։ Մենք եթե այդ որոշումները չկայացնեինք, ես նախընտրական շրջանում ասացի, այսօր շփման գիծը անցնելու էր Տավուշի լավագույն դեպքում խորքերից, որովհետև խնդիրն այն չէ, մենք մենակ դիմացից չենք կռվելու, մենք թիկունքից էլ, դիմացից էլ, երկու կողմից։ Եվ մենք այդ որոշումը կայացրել ենք, բայց ո՞ւր են այն մարդիկ, որ ասում են Կիրանցը դատարկվելու է, Կիրանց, այսօր Կիրանցի 50%-ի չափով տուն կառուցվում է Կիրանցում։ 51 տուն է, այսինքն եւ ընդհանրապես կարծում եմ, որ այսօր Կիրանցը խաչմերուկ է ըստ էության, որովհետեւ այդ միջպետական մայրուղին, որը հիմա ավելի ապահով է, քան նախկինում երբևէ։ Այսօր մարդ կա, որ այն ժամանակ որ գնում էին Վրաստան, ասում են, հա, բանով գնանք, Վանաձորով գնանք, թե Կիրանցով գնանք։ Հա, այսօր մարդ կա, որ տենց հարց է տալիս ինքը իրան, ընտանիքով գնում եմ, մտեղով անցնեմ, թե ընտեղով չանցնեմ։ Ինչ վերաբերվում է հաջողված նախագծերին, դուք ռեգիոնալ նկատի ունեք, թե ընդհանրապես։ Դե ընդհանրապես հաջողված նախագծերը, 300 դպրոց, 500 մանկապարտեզ, առողջության ապահովագրություն, թոշակների բարձրացում, ճանապարհների կառուցում, բանակի բարեփոխումներ, նոր բանակի ստեղծում, ռազմարդյունաբերություն եւ այդպես շարունակ։ Երեկ ինձ թիվ են ասում, թե մեր ռազմարդյունաբերությունը պայմանագիր ա կնքե, ինձ թիվը տալիս են, գրում եմ, ասում եմ, այսքան ինչ։ Ու ինձ գրում են դոլար։ Ասենք ես նայում եմ այդ թվին, ասենք այսքան միլիոն դոլար։ Ես նայում եմ այս թվին, ասում եմ, լս, կարող է խառնում եք մի բան։ Եվ ընդհանրապես այսօրվա Հայաստանի Հանրապետությունը ամենամեծ հաջողված պրոյեկտն է։ Այսօրվա Հայաստանի Հանրապետությունը ամենամեծ հաջողության պատմությունն է։ Իրա բոլոր պարամետրերով, իրա բոլոր զոհերով եւ զոհողություններով, հերթական անգամ իմ խոնարհումը մեր բոլոր, ես ծնկի եմ գալիս իրանց առաջ եւ բոլոր զոհվածների ընտանիքների, նրանց ծնողների, հարազատների առաջ։ Ամենահաջող պրոյեկտը Հայաստանի Հանրապետությունն է։ 2026 թվականի Հայաստանի Հանրապետությունը մեր ամենահաջողված պրոյեկտն է։ Եւ այդ պրոյեկտն է, որ ուզում էին մարդիկ կործանել։ Եւ նրանք, ովքեր ուզում էին այդ կործանեն, իրանց սպասում է կործանում։ Միանշանակ եւ աներկբա, առանց կոմպրոմիսների, առանց պայմանների եւ առանց նախապայմանների։ Շնորհակալություն։ Ես արձագանքից օգտվելով կրկնեմ հարցի երկրորդ մասը, ես նշեցի նաև առաջիկայում, առաջիկա 2 տարում ինչ առաջնային տեսլական եք տեսնում, որ Հայաստանը պետք է իրականացնի, եւ օգտվելով այս պահից նաև ես ասեմ, որ անկախ ամեն ինչից մենք պետք է դիմակայենք այն փորձությանը, որը մենք մեր ժողովրդի օգնությամբ դիմակայեցինք, սա ընտրակեղծիքներ, ընտրակաշառատվությունը եւ կաշառք վերցնելը։ Ես մի անգամ ասեցի առաջարկ որպես, ես ուզում եմ հնչեցնեմ հիմա, որ մենք պետք է շտապ օրենք ընդունենք, որ այն ուժը, ով համակարգված ձևով բաժանել է ընտրակաշառք, ինքը ոչ միայն զրկվի քաղաքական գործունեությունից, այլ ընտրացուցակում ընդգրկված առաջին 50 հոգին զրկվեն քաղաքականությամբ եւ հասարակական գործունեությամբ զբաղվելու իրավունքից, որովհետեւ դա հենց կկանխարգելի, որ սրանից հետո որևէ մեկը համաձայնվի, որ իրենք պետք է ընտրակաշառք բաժանեն։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Նազարյան։ Այո, առաջին հարցերից մեկը այդ քրեա-օլիգարխիկ ռեժիմը վերջնականապես եւ անվերադարձ արմատախիլ անելն է։ Հաջորդիվ խաղաղության հետագա ինստիտուցիոնալացումը, TRIP նախագծի իրագործումը, սահմանների սահմանազատումը եւ սահմանների բացումը, հաջորդ 300 դպրոց եւ 500 մանկապարտեզի կառուցումը, ես սենց հիշողությունով եմ ասում, էլի, ջրային ռեֆորմը, ջրային ռեֆորմ։ Մեր առաջիկա ամենամեծ անելիքներից մեկը ջրի հետ կապված ոռոգման ջուր, խմելու ջուր եւ ջրահեռացում, ջրամբարների կառուցում, ջրի կուտակում եւ ջրի կառավարում։ Ահռելի մեծ թեմա է, ահռելի մեծ թեմա, եւ բայց խնդրում եմ, որևէ մեկը ակնկալիք չունենա, թե 1-2 տարում այս հարցը լուծվի։ Ահա որ մեծ մասշտաբը մենք եկեք պատկերացնենք պրոբլեմի։ Ահա որ մեծ մասշտաբային պրոբլեմա, բայց ինչքան ու մենք սկսել ենք, էս է կարևորը, այս էլ է կարևոր։ Անեն չէ՞ էլի, որ մենք հիմա ընտրություններից հետո հիշեցինք, վայ, բա ջրի հետ կապված խնդիրներ կան։ Միլիարդների, տասնյակ միլիարդների ներդրումներ են արվել եւ պետության վերելքը, նոր որակի պետություն ստեղծելը եւ այսօրվա մեր ունեցածի վրա իհարկե կառուցելը, անվտանգություն եւ բարեկեցությունը զարգացնելը եւ իրական Հայաստանը իրական Հայաստան դարձնելը եւ պետության հարատևությունը ապահովելը։ Շնորհակալ եմ շատ։